Այժմ բաղերքի գոտում 2010 թվականին 10 կատարված և 11 թվականին 10 կատարվելի ընդհանրացնելի վերաբերյալ զեկույց ներկայացնելու համար հրավերում քաղաքաշինության պետական կոմիտեի ուղեկի Տերյանին, ուզեմ բանալ։
սեսմական շինարարության նորմերի վերանայման աշխատանքներ։ Միաժամանակ ելնելով հանրապետության տարածքի սեսմիկ ուտանկի մակարդակի բարձրացման համամանքից և սեսմական շինարարության գործող նորմերի պահանջներից 2015 թվականին նախատեսվում է կարգավոր պոլիցիոն ունեցող շենքերի փաստացի տեխնիկական վիճակի ընդառաջելությունը և անձնագրավորման հետ կապված գործընթացը։ Երևի թե Thank you.